Կարող եմ ասել տխրությունը, հպարտությունը միախառնվել են իրար այդ զգացմունքները։ Տխրությունը իհարկե, քանի որ ինքս ֆիզիկապես մեր կողքին չէ, բայց դրա հետ մեկտեղ մեծ հպարտության զգացողություն ունեմ, զգացմունք ունեմ, որովհետև այն շնորհավորանքները, այն սերը աշխարհի տարբեր կողմերից, ի դեպ ասեմ, եւ մարդկանց մեզ հետ լինելը, իր հետ լինելը, շատերը Ֆրանսիայում, Գերմանիայում, Իտալիայում, Հունաստանում, Ամերիկայում գրում են, զանգահարում են, ասում են, որ մենք այսօր Ադամի համար հոգեհանգստի կարգ ենք մատուցելու եկեղեցում, մոմ ենք վառելու, դա իհարկե մեծ հպարտություն է իմ մոտ առաջացնում, և ես անընդհատ զգում եմ իր կենթանի ներկայությունը։ Մի տարի ես հիշում եմ, որ իրենք գնացին հենց իր տարեդարձի օրը ընկերներով, հայրը և ընկերները, ընկերոջ հայրը միասին գնացին, ընկերներին վերցրեցին ամբողջ այդ իրենց շրջապատին, մի քիչ փոքր էին, երևի մի 7-8 տարեկան, այդպես ու գնացին կենդանաբանական այգի, այդպես սկսեցին ու իրանք շատ տպավորվել էին, շատ տենց հուզված, ոգևորված եկել էին ու շատ յուրահատուկ էր այդ օրը անցել, որովհետև միայն չէինք նստել սեղանի շուրջ, ուտեստների, սեղանների շուրջ, այլ այսպես յուրահատուկ ձևով նշեցինք, դա շատ տպավորվել էր։ Տեքին գանե Ադամը ֆիզիկապես չկա, հոգեպես իհարկե կա, այսօր նաև տորթ ունեք սեղանին դրված, ովքեր են եղել ձեր հյուրերը, ովքեր են եղել նրանց շնորհավորողներն այսօր։ Իհարկե ինքը հոգեպես միշտ ներկա է, և ես հենց այդ իր հոգեպես ներկայությունը զգալով այսպես ուժ եմ ստանում ամեն ինչից, կարծես էներգիա ստանամ, և ինքը ինձ չի թույլ տալիս, որպեսզի ես թուլանամ, թևաթափ լինեմ, դա միանշանակ իր հոգեպես ուժն է, հոգեկան ներկայությունն է, հոգեպես ներկա լինելն է մեր կողքին։ Մեր հյուրերը այսօր դեռ նորից հյուրեր ենք սպասում, մեր հյուրերը տարբեր մարդիկ, սկսած ընկերներից, բարեկամներից, շատ լավ նոր ընկերներից, որոնց մենք նոր ձեռք բերեցինք այս ապրիլյան դեպքերից հետո։ Գիտեք, այդ սկզբի շրջանում ապրիլյան այդ առաջի օրերին այս ինձ թվում էր, թե կյանքը կանգ առավ, և ես միշտ կմնամ այդ օրերի մեջ, նույնիսկ եթե անցնի 100 տարի, 50-100 տարի, բայց հետո չգիտեմ ինչ ուժեր, գուցե իր գերբնական ներկայություններ, իր հոգու գերբնական ներկայությունը, թե ինչ ես զգում եմ, որ պետք է շատ արժանապատիվ ապրել և տանել դա մինչև կյանքի վերջ, այնպես ինչպես ինքը կցանկանար, այնպես ինչպես կուզեր Ադամը, և պետք է որքան որ Աստված մեզ կյանք է պարգևել, պետք է ապրենք արժանապատիվ, հպարտ, դրա հետ մեկտեղ իհարկե տանելով այդ իր կարոտը անսահման։ Տեքին գանե, կա նվեր, որ չհասցրեցիք տալ Ադամին այս 20 տարիների ընթացքում։ Իհարկե, դեռ ինչքան բան կարելի էր նվիրել իրեն, ինչքան բան կարելի էր նվիրել, իհարկե, այսպես չնշեմ հերթով, բայց ասենք ինչ-որ կոնկրետ բան չկար, որ խոստացած լինեինք, բայց դեռ չէինք նվիրել, ուղղակի մտածում եմ, եթե իհարկե լիներ ինքը կենթանի մեր կողքին, դեռ ինչքան նվերներ ուներ ստանալու մեր կողմից ինքը, և ինչքան ուրախության պահեր ուներ պարգևելու մեզ, որովհետև ինքը իսկապես շատ դրական, շատ բարի և շատ հոգեպես էլ շատ ուժեղ անձնավորություն էր։ Ադամի տորթը դուք եք պատրաստել։ Ես չեմ պատրաստել, դա դիսերտից ենք, դա երևի մեր յուրահատուկ շնորհակալություն, ինչ ասեմ, մեր շնորհակալությունը կլինի, երախտագիտությունը, իրենք որ իմացան, որ պետք է գրվի վրան Ադամ 20, իրենք իհարկե նվիրեցին դա մեզ,
ճիշտ է, մենք մի հատ էլ մեր կողմից վերցրեցինք, որպեսզի շնորհակալություն հայտնենք, բայց իրանք նվիրեցին եւ հայտնեցին իրենց սերը, երախտագիտությունը այդ հերոսի հանդեպ։